Տիգրան մեծականները կարոտում են այն շեփորը, որն ուղիղ 25 տարի առաջ փոխարինեցին թնդանոթով։ Պետական փողային նվագախումբը բաժանվեց մարտական ջոկատների, հետո ձևավորվեց Տիգրան մեծ գունդը։ Հիմնադիրներից մեկը Սամվելը այսօր էլ հիշում է, թե ինչպես ստացավ գուբերնատոր մականունը։ Որ մենք գրավեինք Նախիջևանը, ես պետք է լինեի Նախիջևանի գուբերնատոր։ Դրա համար իմ անունը տենց կնքեցին տղաները։ Սիսիանի ռազմավարական նշանակության ճանապարհը, որն այսօր էլ գործում է, գուբերնատորը գծել է հայ էլեկտրոգիտա արտադրական կոմբինատում։ Տիգրան Մեծի ձևավորման օրը Եռաբլուրում հայտնի գնդի օրինակին հետևելու երթում են տալիս նաև Տիգրան Մեծի անունը կրող ռազմաուսումնական վարժանի սաները։ Այդ անկախության ու բանակի մեծ քարը ընդքա հիմնվելա այս այսօրվա օրը։ Տիգրան Մեծի տաղաներն այսօր ռազմական փորձն ու գիտելիքները փոխանցում են վարժանի սաներին։ Պաշտպանության նախարար Սեյրան Օհանյանը կարևորեց գնդի մեծ դերը սերունդների դաստիարակության գործում և պարգևատրեց բանակաշինության գործում ունեցած ներդրման համար։ Ձեր պայքարի արդյունքը հայկական բանակն է, որը որ այս դժվարին պայմաններում ամեն օր, ինչպես ազատամարտի տարիներին, այսօր էլ երազանց կերպով է իր վրա դրված քննությունը հանձնում։ Տիգրան Մեծականներն էլ նախարարին շնորհեցին ուսումնարանի մեդալը։ Հանրապետության վաստակավոր նկարիչ Խաչիկ Աբրամյանը Սեյրան Օհանյանին նվիրեց 10 գեղանկար։ Աղվան Ասոյան, Ավետ Տավյան, ժամը լրացվական։